Նախ ընտրական քարոզարշավին հետևում եք։ Ոչ այնքան։ Ժամանակ չեմ ունենում, նախ եւ առաջ ստեղ չեմ եղել։ Իհարկե։ Որ ճիշտն ասեմ, չէ։ Շատ խիստ զբաղված եմ աշխատանքով, տնային գործերով եւ չէ։ Այո, հետևում եմ։ Ինձ թվում է հիմա տենց մարդ չկա, որ չի հետևի քարոզարշավին։ Այո, հետևում եմ նախ ընտրական քարոզարշավին։ Եվ հետևում ենք, եւ ով էլ գալիս է գլուխագովում, ով էլ գալիս է շուտ բաներ է խոստանում, եւ այլ եւ այլ։ Ես հետևում եմ քարոզարշավին։ Իսկ ինչ եք մտածում, գոհ եք որակից քարոզարշավի։ Շատ գոհ եմ։ Որակից առհասարակ գոհ չեն, ես հիմա շատերը գոհ չեն, որովհետեւ ատելության ոլորտը, մթնոլորտը շատ լարված է։ Պետք է ավելի, այսինքն մտածեն երկրի ապագայի մասին, կան քննադատի մեկը մյուսին, այսինքն ծրագրերի մասին խոսում։ Քաղաքականությամբ չենք զբաղվում, չենք հառնվում, ուղղակի ընտրության կմասնակցենք։ Իսկ դուք ընտրություններին մասնակցելու եք։ Ընտրություններին ես, որ եթե մասնակցեմ, էլ Նիկոլին պետք է ընտրեմ։ Եթե ստեղ ելնեմ, այո, անպայման։ Իհարկե։ Իհարկե մասնակցել եմ ընտրություններին, ես հիմա բոլորն էլ պետք է մասնակցեմ, որովհետև անտարբեր չպետք չի ամեն դեպքում լինել։ Անպայման։ Իմը ոչ մեկն էլ պետք չի, իմ բալան էլ պետք, թող գնան իմ բալային հետ բերեն, թող գնան իմ երեխուն հետ բերեն, որ այդպես շուկան կանգնելով իմ միրգը վաճառել եմ, այդ երեխուն պահել, մեծացրել եմ, մինչև առեսօր էլ անում եմ։ Հիմի որքանով է ճիշտ ասենք այդ ընտրությունը, ասենք կա թագավոր, թող մնա նույնությամբ իր թագավորությունը շարունակի, լավից վատից մարդը ղեկավարում է։ Իսկ ոնց եք կողմնորոշում, թե որ ուժին եք ձեր ձայնը տալու։ Այս մեկը ես էլ եմ մտածում, չեմ կողմնորոշվում դեռ, քանի որ ես ստեղ չեմ եղել, չգիտեմ ոնց է, ինչ է։ Ասենք Ռուսաստանում եմ եղել։ Առաջինը, որպես ես ինքս վայեց զորցի, անվտանգության երաշխիքն ենք մենք այսօր ուզում։ Մենք ունենք Խաչիկ սահմանապահ գյուղ, որը շատ կարևոր ստրատեգիական տեղա Արենին, այս պահին Ջերմուկն է դարել սահմանամերձ, այսինքն մենք փակուղու շրջապակման մեջ ենք գրեթե։ Ես մտածում եմ ընտրել այն մարդուն, որը որ մեր երկրի վիճակը կբարելավի, մեր ժողովրդի ապրելակերպը կբարելավի, կարևորը հայրենիքի պաշտպանության հարցը լուծում։ Նախ մեր երկրի խաղաղություն լինի, երեխաներին լավ ապագա, մեզ աշխատանք ունենանք, ապրենք, որ ու մեր երկրի խաղաղությունը պաշտպանվի։ Ես հենա պարտքի չեմ կարող ասեմ, որովհետև խառնը շփոթված է, հենա կոնկրետ որոշված չի։ Հենց անձինս ես չեմ սպասում, որ ինձ ինչ-որ մի ղեկավար պետք է ասի, «Էս գործը կտամ, էս կտամ»։ Ես բաներից չեմ ավել, ես իմ գործի տերն եմ, ասեմ գործը լավ, ես աշխատում եմ։ Հիմա ես այնքան խնդիրներ ունեմ, որ ես շատ անապահով եմ, ունեմ վիրավոր զինվոր։ Դե աշխատատեղ ելնեն, պատերազմը չլինի, գերիներին հետ վերեն։ Ժողովուրդ մի քիչ լավ ապրում։ Ժողովուրդ շատ խեղճ ապրում։ Պիտի մենակ մի բան մտածեն, խմբավորվեն, իրանց տունը պահեն, ոչ թե պաշտոնի կռիվանեն, փողի կռիվանեն։ Դեռ շատ վատ բաներ տեսանք, ես իմ, որ երևակայի հավատս մեկ կորցնում եմ, մեկ հավատում եմ, այսպես։